Ես ձեզ առաջարկում եմ մեզ հետ գալ շրջել մեր քարոզարշավի ժամանակ։ Շենգավիթ վարչական շրջանում ենք եղել հիմնականում, մեզ շատ լավ են, իրապես շատ լավ են ընդունել և բազմաթիվ հարցերի շուրջ և խնդիրների շուրջ քննարկումներ ունեցել ենք, բայց եթե խոսքը ընդունելության մասին է Երևան քաղաքում, իրապես անկեղծ եմ ասում, այն էներգիան, որ ունեինք Երևանում, մենք նույնիսկ այդքան լավ չէինք։ Պարոն Ղարիբյան, այնպես է, որ Մենք մի քանի տասնյակ մետր քայլելու համար մոտավորապես 30-40 րոպե ժամանակ ենք ծախսում։ Այսինքն այդ հոսքը, որ գալիս էր, շփվում էր, հոսում էր, հանդարտար էր, ամեն քայլափոխին էր, և իրականում ժողովուրդ ջան, ընդամենը կարող եք գալ և մեզ հետ այդ շրջայցերի մասնակցել։ Դուք եկել եք, դուք տեսել եք։ Ձեզ գովերգելու համար է։ Մարդիկ Ժողովուրդ ջան, կառավարության ներկայացուցիչների, քաղաքապետարանի ներկայացուցիչների մոտենում են մարդիկ ոչ միայն մեզ գովերգելու համար, և բացարձակ մեզ գովերգելու համար չպետք է որ մոտենան, չնայած դա էլ է տեղի ունենում։ Պարզ է, որ իրանց խնդիրներն են բարձրացնում, և պարզ է, որ մենք էլ այդ խնդիրները լսում ենք։ Առհասարակ կուսակցության որևէ քաղաքական ուժի և մարդկանց միջև կապը հենց այդպիսին պետք է լինի, և կարծում եմ, դա շատ լավ։